Lösme James. Ha. Normalde ha. Yes, vaki mi tete vaki replik o vel eli asan bunayt tete tete nat firmanı la çakim hocam tan kavamansın. Աստեղծան լսելով բոլորի, հա, բոլոր մասնակիցների ֆակտիկները, օրինակ այստեղ կարծիք հնչեցված մասնավորապես պատմության դասագրքերի վերաբերյալ։ Կարող մասը շատ բան է փոխվել պատմության դասագրքերում, իհարկե այս վերջի 30 տարում միևնույն է քաղաքականությունը տարվել է, որ այսպես կոչված տարածքային ամբողջությունը ի հակադրում ազգերի ինքնորոշման այդ գեղց վեիք ինչ որ տեսանկյունով ամեն ինչ գնացել եւ այդ ամեն ինչը արտացոլվել է նաեւ դպրոցական դասագրքերում, բայց դա ամենևին չի նշանակում, որ նեղ մասնագիտական տվյալներում պատմաբաների մոտ այդ խնդիրները չկան կամ դասագրքերում այդ ամեն ինչը չկա, այսինքն նկատում եմ պատմագիտական դասագրքերը, ոչ թե այն դասագրքերը, որ ասենք 5-րդ դասարանում երեխաները սովորում են, բայց միանշանակ խնդիրը կա եւ դա շատ կարեւոր է։ Ես հստակ առաջարկում եմ նախև առաջ մասնագիտական առումով, այսինքն մասնագիտական քննարկում իսկապես իրականացնել, եւ որպես այստեղ տիկին Մարիամ Ավաքյան առաջարկեց նշեց հրետանի մասին, հա, իմ խորին համոզմամբ հրետանին դա ոչ թե ուղղակի մենք այսպես մարդիկ կարող ենք դնել այս կոչված հանրային դիվանագիտության տեսանկյունից, այլ մենք ունենք շատ մի քանի, իսկապես բազմաթիվ պատմագիտական հաստատներ, իրավական հաստատներ, որ այ դա է ամեն հրետանին, որը չի օգտագործվում ինչև այսօր։ Ինչև այսօր թե եւ չեմ ուզում կոնկրետ անուններ տամ, բայց բոլորը անխտիր, սկսած այսօրվան իշխանություններից վերջած մինչև վերջ, մինչև 91 թվականից սկսած։ Որևէ մեկը այդ ցաներ հրետանին իդեմս պատմագիտական, իրավական, այստեղ նշված Վիլսոնյան իրավաբանի ոճերի մասին այո շատ իրավացի, օրինակ Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերի հետևանքների, նրանց վերանայման եւ այլն մասին։ Չեմ ուզում շատ մասնագիտական ուրեմն նյուանսների մեջ խորանալ։ Այդ հրետանին չի օգտագործում ինչեւ այսօր։ Երբ որ դուք ունեք նախագահ, երբ որ դուք ունեք վարչապետ, որը հանդիպում է Ալիևի հետ, կապ չունի Հեյդար Թեյլամի հետ, որով ներկայացնում են, որ գիտեմ Արցախը դա հնագույն ինչ որ ադրբեջանական տարածք է, ժգիտեմ ժամանակին Երևանյան խանության մասը եւ այլն եւ այլն, Երևանը հինավուրց է ադրբեջանական տարածք է, եւ քո վարչապետը կամ քո երկրի նախագահը հաջորդ նախադասության մեջ չի նշում Էրեբունի Երևան, չի նշում Շահումյան, չի նշում ինչ որ բան, այլ լի բառի մեջ հազար անգամ նշում են Նագորնո Ղարաբաղ բառը, հասկանում եք, սա արդեն անիմաստ է, այսինքն միշտ հեշտ է պատմությանը մեղադրել, միշտ հեշտ է պատմագիտությանը մեղադրել, բայց այստեղ մենք գործ ունենք բացառապես քաղաքական խնդրի հետ, առաջին հերթին քաղաքական խնդրի հետ, հետագայում նաև իրավական, այսինքն քաղաքական խնդիրն է, նաև պետք է ձևակերպում ստանա իրավական տեսանկյունից, նաև հումանիտար տեսանկյունից, ես այստեղ նշեցի, որ եթե մենք խոսում ենք նաև Շահումյանի մասին, ինքնստինքյան հարց է առաջանում փախստականների վերադարձի հարցը, չէ՞, մենք անընդհատ լսում ենք Ադրբեջանը հատուկ նույնիսկ ստեղծել է փախստականների ճամբար, որտեղ անընդհատ ցուցադրում է, տեսեք մենք այսքան փախստականներ, նույնիսկ նշում է թվերը, այդ ամեն ինչը իր մոտ գույքագրված կա, իսկ մեր մոտ ոչինչ չի արվել, այս 30 տարվա ընթացքում ոչինչ չի արվել, այդ ամեն ինչը այստեղ նշված գույքագրման մասին, այսինքն խնդիրներ կան, որոնք ես կարաչարկեի արա, եթե թույլ տաք, հենց ներկա հաջորդ քննարկումը լինել արդեն կոնկրետ մասնագիտական, ոչ թե կոնկրետ ասենք Գյուլիստանի մասին, ինչ որ Շահումյանի կամ Գետաշենի մասին, այլ կոնկրետ մասնագիտական առումով, որոնք են այն կրվանները, իրավական, քաղաքական, պատմագիտական, ընդհանրապես գիտական հենքով կրվանները, որոնք մենք ցանկացած Ադրբեջանի կողմից հոխորտանքի, Թուրքերի կողմից հոխորտանքի պարագայում մենք հենց ուղղակի այսպես գերպանից կհանենք եւ կներկայացնենք բոլորին, եւ միանգամից բոլորը սուս կմտնեն դերները, այսինքն այդ ցաներ հրետանու մասին եկեք եկ մտածենք, գիտական, մասնագիտական, պատմագիտական, իրավական հաստատների մասին մտածենք, Վիլսոնյան իրավարար ուժերը օրինակ, եւ միուսը նաեւ ընդհանուր, եթե այդ պլատֆորմը, որ մենք ստեղծենք, այս պլատֆորմի նպատակը լինի այսպես եւ կարճաժամկետ եւ երկարաժամկետ, մենք ինչ ենք ի վերջո ինչի ենք մենք հասնելու, էլի միգուցե վերջնական արդյունքին այդպես մենք չհասնենք, ամեն մեր ցերունդը կավադա չտեսնի, բայց այդ ընթացքում այդ ճանապարհին, որը կլինի մինիմում ծրագիրը, որը կլինի մաքսիմում ծրագիրը, որը իրականացնելով մենք, եթե այս մեր ցերունդը չկարողանա իրականացնել մաքսիմումը, գոնե որպես խնդիր ձևակերպված հստակ մենք փոխանցենք հաջորդ ցերունդ,
այնքան ժամանակ ինչ է որ դա իր իրավական լուծումը կստանա թե թե այս հաստանը շնորհակալություն էլի շատ ցանկ